այսօրվա ավագանու նախագիծը Տավուշի մարզի Բերդ համայնքի ավագանու 2025 թվականի հունիսի 19-ի 5-րդ նստաշրջանի հերթական նիստի օրակարգը, օրակարգի նախագիծը։ Առաջին, Տավուշի մարզի Բերդ համայնքի բնակիչների անվամբ գրանցված անշարժ գույքի, գույքի վարձակավճարների հարկերի արտոնություններ տրամադրելու մասին։ Երկրորդ, Տավուշի մարզի Բերդ համայնքի գույքացանկում գտնվող խողովակների անհատույց օգտագործման իրավունքով տրամադրելու մասին, Տավուշի մարզի Բերդ համայնքի գույքացանկում ավելացում կատարելու մասին, Տավուշի մարզ համայնք Բերդ քաղաք Բերդ Թեհլերյան փողոցի վրա նրբանցք ավելացնելու մասին։ Հինգերորդը, գյուղատնտեսական նշանակության 11.010.02.50.005 ծածկագրով 0.1 հեկտար մակերեսով արոտավայր գործառնական նշանակության հողամասը մրցույթային կարգով վարձակալությամբ տրամադրելու մասին, Տավուշի մարզի Բերդ համայնքի սեփականությունը հանդիսացող ավտոտնակ հողամասով Հրանտ Հակոբյանին օժտվելու մասին, Տավուշի մարզի Բերդ համայնքի ավագանու 2025 թվականի ապրիլի 17-ի թիվ 42 որոշման մեջ ուղղում կատարելու մասին, Տավուշի մարզ Բերդ համայնքի սեփականություն հանդիսացող ավտոտնակը հողամասով Դավիթ Վիկտորի Բավալյանին օտարելու մասին, Արայիկ Արմենի Պողոսյանին, Նունե Մարտիրոսի Կարապետյանի, Քրիստինե Արայիկի Պողոսյանի, Ռոման Արայիկի Պողոսյանի սեփականություն հանդիսացող գյուղատնտեսական նշանակության խաղողի այգու ընդլայնման նպատակով ուղղակի վաճառքով հողամաս օտարելու մասին, գյուղատնտեսական նշանակության 11.054.02.0002 ծածկագրով 0.37 հեկտար մակերեսով արոտավայր մրցույթային կարգով վարձակալությամբ տրամադրելու մասին, 11.048.07.01.0001 ծածկագրով 0.008 հեկտար մակերեսով հողամասի գործառնական նշանակությունը փոփոխելու մասին, 12 Հայաստանի Հանրապետությանը ի դեմս Պետական գույքի կառավարման կոմիտեի նվիրատվությամբ հողամաս տրամադրելու մասին, գյուղատնտեսական նշանակության 11.061.01.03.01.45 ծածկագրով 0.5 հեկտար մակերեսով արոտավայրը մրցույթային կարգով վարձակալությամբ տրամադրելու մասին և վերջինը Տավուշի մարզի շնորհակալություն Բերդ համայնքի ավագանու հերթական նիստի գումարման օրը սահմանելու մասին։ Այս նշված օրակարգով այսօր կաշխատենք ու կգնանք արձակուրդ։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, տեսնում են տղաները, չունենք։ Եվ այսպես առաջի հարցի վերաբերյալ ընկեր Ավալյան, խնդրեմ։ Ուրեմն առաջի հարցը վերաբերում է Բերդ համայնքի բնակիչների անվամբ գրանցված անշարժ գույքերի, գույքի վարձավճարների հարկերի արտոնություններ տրամադրելու մասին։ Ուրեմն Հրահար Աբրահամյանի գյուղվարչության անվամբ գրանցված հողի հարկի գծով կատարել զերծ առաջացած տույժի 30,492 դրամի չափով։ Լևոն Մնացականյանի գյուղ Տավուշ անվամբ գրանցված հողի հարկի գծով կատարել զերծ առաջացած տույժի 13,555 դրամի չափով։ Եվ Մանվել Հայրապետյանի քաղաք Բերդ անվամբ վարձակալության պայմանագրով տրամադրված տարածքի պայմանագիրը, այս վարձավճարի գծով կատարել զերծ առաջացած տույժերի 10,928 դրամի չափով։ Ուրեմն բավականին գումար ա վճարել, ընկերներ։ Սրանք մահացած երևի քաղաքացիներ են, որոնց, ասենք, գույքահարկի և հողհարկի մասով առաջացել են տույժեր, տուգանքներ, հարկերը վճարվել ա, խնդրում եմ ձեր միջնորդությունը նշված տույժերը վերացնելու համար։ Խնդրենք ավագանու, եթե հարցեր ունեք, հանգենք գործընկերներ, եթե չէ, քվեարկենք։ Ունենք հարցեր։ Քվեարկեցինք, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, շարունակեցինք։ Հաջորդ հարցը վերաբերում է Տավուշի մարզի Բերդ համայնքի գույքացանկում գտնվող խողովակներ անհատի օգտագործման իրավունքով տրամադրելու մասին։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին ՀՀ օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 21-րդ, 42-րդ կետերով, ՀՀ վարչատարածքային բաժանման մասին ՀՀ օրենքի փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին 17 թվականի հունիսի 9-ի օրենքի առաջին հոդվածով և 1853 հավելվածներով համայնքի ավագանին որոշում տալ համաձայնություն Բերդ համայնքի Այգեձոր բնակավայրի գույքից կոչված Սիրիծովի նախկին խմելու ջրագծի ներկայումս չօգտագործվող 219 մմ տրամագծով 100 գծամետր երկարությամբ պետական խողովակները անհատույց օգտագործման իրավունքով տրամադրել 8 ճորի Պռավաքար բնակավայրի ոռոգման ջրագիծը վերակառուցելու նպատակով։ Տալ համաձայնություն Այգեձոր բնակավայրի գույքացանկում առկա օգտագործված մետաղական խողովակները ներառել Պռավաքար բնակավայրի գույքացանկում։ Ընկերներ, սա ուրեմն ուրեմն Այգեձոր համայնքում ունենք Սիրիծովից հանված հին խողովակաշար, որը ոռոգման նպատակով ուրեմն տրամադրվում է Պռավաքար համայնքի։ Խնդրում ենք այդ ուրեմն հաստատել էս տրամադրումը, ընդ որում գույքագրման ժամանակ փաստորեն փոխենք նրանց գույքացանկից, կհանենք, կմտցնենք Պռավաքար համայնքի գույքացանկի մեջ։ Ուզում եմ նաև նշել, որ այս պահին Այգեձորում իրականացվում է ջրագիծ, ջրագծի համայնքի ուժերով, խնդրում եմ Գրիգորյան ավելացնել 1 կիլոմետր քաշել ենք, 1.8 քաշում ենք, նոր ասֆալտի տակ են պայթում անդադ կերմեր, ինչ իննա, միայն համայնքի ուժերով, մեկ էլ Ծիլիծովից եկող իրանք ջրագիծ Այո, որպեսզի բնակչությունը հիմա ջրամատակարարումից Այս մի ամիս է թաղին ջուր չի։ Իհարկե լավ է, որ դուր ջուր քաշի։ Բայց ասում կարիք մի հատ որ այդտեղ բան իշխան տրուբա դի պետք է դիտել հետո ինձ հալը տրուբա, որ օրինակ տրուբը տանում ես մտքում հիմա այս ծառայական տեղը թաղամասը, որտեղ ջուր չկա, բազմաթիվ անգամներ սկսա ջրաչափերի մեր քննարկումից, այդ հարցը մենք խոսացել ենք։ Ես խոսացել եմ, գյուղապետին 100 անգամ ասել եմ։ Հիմա այդ նպատակահարմարությունը ինչով է պայմանավորված։ Մետաղական խողովակ նպատակահարմար չէ մի ջրագծը օգտագործել։ Նպատակահարմար չէ։ Ինքը Ես դե հաշվում չեմ։ Հիմա եթե համահաշ Ջրաչափերի ժամանակ ես ասում էի նպատակահարմար, երբ որ խմել ջրագծի վրա ջրաչափ, բնակիչների մի մասը որ խմելու ջուրը ստիպված օգտագործում ոռոգման նպատակով։ Ինչ տրամաբանությամբ է հաշվել և արդյոք գյուղապետը համաձայնություն տվել է որ տա, և ուղղակի որոշվել է որ տանք и всё։ Չէ, տեսեք, ստեղծվել է ֆորս-մաժորային իրավիճակ Պառավաքարում, իսկ հաշվի առնելով, որ համահավասար սկզբունքը քաղաքականություն է վարում Ես համայնքը, ընդունում եմ, որ Պառավաքարին մենք պիտի տանք, միգուցե պետք է բյուջեից առնենք տանք 1000 խողովակ։ Չէ, եթե դա Նպատակահարմարության իմաստով է, և գիտեք, ոնց ես հարցը հանրաժողովին ձեռնել ես ասացի, գիտեք, խնդիրը չունի։ Այդ է դա որ մենք էլ այն բնակավայրի ես տպավորություն եմ ունենում, ասենք, թաղամասը կա, ոնց որ, ասենք, հարևան երկրի թաղամասը, ոչ թե թաղամասը։ Այդ կարող է հիմնարկի թաղամասն հաշվի առնել։ Ընկեր Սաֆարյան, նախ նպատակահարմար չի, ջոյին թեզը տրուբա տալ, թող իրանք առնեն։ Այդ հարց տեղում սա հենց արագ լուծվել, էլի, Եվ հետո Եվ հետո Կարիքի գնահատումն արած բերել այդ իմ ասած հատվածին, արագ լուծվի։ Եթե Այգեձորի խողովակով կլուծվի, ինչ խնդիր, ավելի չի լավ Այգեձոր տանուլ, Բայց կլուծվի։ Չէ, չի լուծվի։ Դե բայ չեք հանում տեղափոխում, հիմա Չէ, Պառավաքարին լուծվում։ Պառավաքարին լուծվում, հա։ 100%։ Նա ինչի մասին, անտեղ էլ է տեսեք, մենք հիմա Այգեձորում մեծ միջամտություն ենք իրականացնում։ Ես գիտեմ, Փոխարենը այդտեղ է, իսկ այդ տրուբեքերը նպատակահարմար էլ չի Այս պահին Պառավաքարի, եթե ներկայացրեք կարիքը դրան, եթե դե հիմա ջրագծի գյուղապետը Նույնը ես մի բան էլ ասեմ, ես հաջորդ բանը, օրինակի համար ստանանք, հա, էլի գալի այսքան երկար չխոսան, ազնվորեն գալի այսքան երկար չխոսան, բայց խնդիրը խոսում, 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 մինչև ավագանը միշտ խոսում, ձեր հետ առանձին խոսում, գյուղապետի հետ առանձին խոսում են։ Հանձնաժողովը խոսում է, վերջը գալիս ասում է, որ այստեղ խոսում է։ Ընկերներ, ես Եթե 100 մետր պարագային դնում ենք, լավ է, բայց ես ուղղակի ուզում եմ, որ մենք ավելի ուշադիր լինենք, որ այդ համամասնությունը պահենք և չհասցնենք այստեղ։ Այդքան մնացածը Այլ հարցեր։ Արդեն որ երրորդ անգամ քննարկում ենք, որ գյուղերի հարցը քննարկելուց հետ գյուղի վարչական ղեկավարը ներկա լինի, որպեսզի նման թյուրիմացություն չլինի, ամեն անգամ ասում եք, հա, նույնը մնում է։ Մենք մի մեզ համար անհասկանալի անում, սխալ որոշում ենք կայացնում։ Պարավաքարն իր խնդիրը ներկայացնի, այգեդորն էլ ասի խնդիրը չկա, մենք էլ մեր համաձայնությունը տանք։ Ոչ թե պատասխանատվությունը գցենք հիմա մեր վրա, Բնակավայրի ղեկավարները համաձայնության են եկել նորեկ։ Բնակավայրի իր փոխադարձ արձանագրությունը Խոշորացման արդյունքն է տալի դրա։ Բան չունենք ասելու, համար չգիտենք, հիմա պարավաքար ա գնում, դրանց հետո ուր ա գնալու, չէ։ Արձանագրությունը կազմվել է և արձանագրության տակ ստորագրվել է երկու կողմի վարչական ղեկավարներով, փոխհամաձայնությամբ է իրականացվել։ Ու ինձ թվում է, այդ փաստաթուղթը կցվեր այսօրվա նախագծի հետ, որ մարդիկ էլ հարցեր չունենային, որ տեսնեին, որ պարավաքար այգերը, դուք ձեր գույքն ա, դուք դժար կտաք, բայց ինձ հետաքրքիր է այդ պարավաքարը գնալով ինքը արդեն իր հարցը լուծում ա, թե ուղղակի տանում են մի քիչ էլ այնտեղ թափված այնտեղից էլ ուրիշ տեղ գնում։ Այդքանն է ինձ հետաքրքիր, քեզ հետաքրքիր ա ապրանքը չգնա։ Բայց քան եթե լինեի վարչակ, չէ, Սեդակ ջան, բան, ընդհանուր հարցին մոտենանք էլի, եթե այդ հարցը լուծում ա մարդկանց ջրի հարցը, պարավաքարի վարչական ղեկավարն ասի, այդ 100 մետր իմ հարցը լուծում ա, թող տանի։ Օպտիմալացման իսկապես բան է։ Չկա, 100 մետրը, բայց ես ասում եմ, այս խնդիրը, այդ բնակավայրի վրա քննարկել են, այդ ներառել էս կաբինետում ջրաչափերի ժամանակ և հարցին լուծում ինչին, հիմա որևէ քննարկում չի բերել։ Մի ասեմ, մի անգամ Էս որ հանձնաժողովն ա քննարկել։ Ես հարցը Հա, դուք։ Հա, Հա։ մեր ֆինանսատնտեսական։ Եվ գտել եք, որ Ես եմ բարձր տվել մեր տեխնիկայով, տվել Սարգսին։ Ուրեմն խնդիրը Արդեն ավարտը։ Ես էլ Արդեն Դրա արդյունքը աշխատանքի չենք տեսնում համայնքի։ Շվեյցարիայի դեսպանը գալիս աստեղ մեր փողոցներում ավտոն ջարդում, ասում այդտեղ համայնքի ավագանի չկա, որովհետև իր կարծիքով նրա թվում ա, թե մեր ավագանը իսկապես իմ օրենքով ֆինանսի տերն ա, էլ չի մտածում, որ ձեր բարձրացնող անգամենը։ Երկու տեղ մտնում է այդ մարդը ավտոն կոտրի։ Կարևոր վաղը քո հեռախոսը զանգում ա։ Քվեարկեցինք, ընկերներ, ովքեր են կողմ, որ Պարավաքարում անխափան ջրամատակարարում ունենա, շնորհակալություն։ Արձանագրեցեք, անցնենք հաջորդ։ Հովակները, արդեն ուղարկել։ Ես Երևանում եմ Ուղարկ ասա, բայց նա ջոյն չի տված։ Չեմ քննարկում, Տրակտոր ուղարկել է, որ բարձր Չէ, տեսեք։ Արդյոք դուք ձեր դիրքը արժեզրկված չեք տեսնում, երբ որ դուք ուղարկել եք ու այսօր հարցը քննարկում եք։ Իսկ Ես ինձ ասել ա Այգեձոր, Ոչ, ինձ էսպես այսօր դու երբ ես չեմ իմացել, անգամ ես ինձ ասել ա խողովակներ ունենք Այգեձորի ես տարածքում, խնդրում եմ, Այսօր իմացել եք, որ այդ ես չեմ իմացել, որ այդ ումն ա, այդ ինչ ա։ Ավագանին իրենք Ձեր անձի նկատմամբ հարգանքը թողնեմ մի կողմ ու ասեմ, ինձ թվում ա, Ես մի հատ ուրիշ հարց բարձրացնեմ, Տիկին Աղբալյան, ռետորական հարց բարձրացնեմ։ Համայնքային գույքը, եթե բնակավայրից բնակավայր ա տեղափոխվում, նա ավագանի չի կարող մտնել։ Մտնում է այն դեպքում, երբ որ տալիս ենք ջոյն։ Չէ, ջոյն տված չի։ Հիմա մի հատ ուրիշ էլ հռետորական հարց բարձրացնեմ։ Եթե միջամտության կարիք կա, ընկեր Սաֆյան, Նա ներողություն։ Բերդ համայնքի ներս բազմակարգ չունի որտեղ։ Եթե խնդրին արագ արձագանքելու կարիք կա, բայց ավագանին այս պահին արձակուրդ ունի, ուրեմն մենք պետք է այդ խնդիրը ավագանին կկյանոր, երբ որ մենք հայտարարում ենք, որ 24 ժամ հասանելի ենք և խնդիրների և ժողովրդի համար, ինչի մասին է խոսքը։ Չենք ընդունում, հետ կպինենք, այնտեղ համար գնում կկանենք, բայց հիմա իրականությունը այնպես է, որ արագ միջամտություն։ Գերախոսյան, մենք հարցը քննարկում ենք։ Չէ, ամեն անգամ լռում է, ամեն անգամ լռում է, դրա համար մի բան։ Ճիշտ է, Չենք հարցը քննարկում ենք։ Այդ գյուղում էլ խնդիր կա, Ռուաքարին էլ Դա ժողովուրդը լավ չի ընդունում, էլի, ես կարծում եմ, որ համայնքը խոշորացվել է, ես այդ հարցը հետո տարել եք եղող 10 եմ, այդ ճիշտ է, հետ եմ քննարկել, ես ասել եմ, կարծիք է, որ ես համաձայն եմ։ Բայց դա հարցը էֆեկտիվ լուծում է։ Չէ, էֆեկտիվ հարցը չի։ Այդ խոսքը 100 մետր խորը համայնքի չի որ առնել, բայց, ասենք, համայնքի ժողովուրդն էլ չի դա լավ ընդունում, էլի։ Եվ եթե դու այդ համայնքը տռուբ ես անում, Ստալին հատուր համայնք, այդ համայնքը էլ լիքը խնդիր կա։ Մենք չի որ Այնտեղ էլ 2000 մետր առնում են, այնտեղ էլ 2000 մետր առնում են տալու, ինչ կա։ Մենք ուզենք թե չուզենք, կառավարությունը, պետությունը գնում է օպտիմալացման։ Այս պահին Zoom-ը անջատեցի, նրան որ սոցիալական ոլորտը, առողջապահական, կրթական ոլորտը օպտիմալացման ծրագիր է իրականացնում։ Ամեն ինչ ասած է, իրականում, երբ որ գնում ենք մեզ, իրապես նստես, մամեդուրացումների զրուցես, եկավանաս այդ ամեն ինչ լուծումները տաս, ճիշտ է ասում, Բայց այսօր այդ համագյուղացիների կարծիքով իրանց ներկայացրած խնդիրը մենք ճկուն ձևով իրականացնում ենք, առանց հաշվի առնելով, որ ջուրը պիտի անխափան ունենա։ Դե դրա համար եմ ասում, մենք 1.8 կիլոմետրանոց ջրագիծ քաշեցինք, ևս մեկ դա իրականում մեզ ուղեկցող է։ Ես ընդդեմ եմ։ Ես մի հատ առաջարկ հաջորդիվ բոլոր գյուղի վարչական ղեկավարներին հենց գյուղի հարցը անկախ նրանից Ինչի չեն ամեն ավագանու անդադ ասում ենք ու չի Ոնց ենք աշխատում, հաջորդ Այսինքն եթե այս թեման նավուն է վերաբերում նավուն, դե թող Սաղաթեան ստեղ նստել էլի։ 16-ն է։ Հա, 16 գեղի վարչական Առաջարկ։ Առաջարկ չկան, բայց ովքեր Բոլոր 16 այդ օրը ովքեր 16 նրանք օրինակ գյուղապետին հարցնում ինչ է։ Շատ լավ, 16 վարչական ղեկավարին կհրավիրենք։ Քվեարկեցինք, ովքեր են Շարունակեցինք Կերավարի։ Ընկերներ, հաջորդ հարցը վերաբերում է Այն ինչի նա չի տեղում։ Շարունակեցինք, ընկերներ, առանց այդ էլ ուշացրել ենք։ Տավուշի մարզի Բերդ համայնքի գույքացանկում ավելացում կատարելու մասին, ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին ՀՀ օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 21-րդ, 42-րդ կետերով Բերդ համայնքի ավագանին որոշում է տալ համաձայնություն Սուրբ Վերջո ծրագրով ձեռք բերված Տավուշի մարզի Բերդ համայնքապետարան կարիքների համար ապրանքների մատակարարման թիվ այս գնման պայմանագրով հատկացված համակցված ճանապարհային սպասարկման մեքենա մեկ հատ, ուրեմն արտադրության տարեթիվ 25 թիվ, 31 միլիոն 800 հազար ՀՀ դրամ արժեքով ընդգրկել Բերդ համայնքի գույքացանկում։ Գույքացանկում ընդգրկված գույքը անհատոց օգտագործման իրավունքով տրամադրվել է Բերդի կոմունալ ծառայություն համայնքային առևտրային կազմակերպությանը, կատարել տրանսպորտային միջոցի հաշվառում ոստիկանության ճանապարհային ոստիկանության բաժանմունքում։ Ուրեմն համայնքը իր միջոցներով և պետության միջոցներով ձեռք է բերվել համակցված ճանապարհի սպասարկման մեքենա։ Ինչ ծառայություններ ա մատուցում։ Ուրեմն ադյասով։ Սվարը մնտերնկեր ավալանը կամ կնոպկա կա վրա։ Դե եթե կարելի ա, լավ է կարել շնորհավոր լինի, գոնե օրում մեկ ճանապարհները ջրենք, սարսափելի Դրա համար։ Դրա համար։ Վրան չոտ կնել կա, Ոչ միայն ոչ միայն ջուր ա ցանում։ Սարսափելի ա։ Բազմաֆունկցիոնալ ծառայություն։ Հիմա եթե հարցեր, եթե հարցեր չունենք, քվեարկեցինք։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, Համայնքը դե ոնց կտնակ երկու չէ, եթե դրում են պարոն Ցիպյանցի, Միջալոց ընկերադամյանը մաքրում է, էլի, մարդ մաքրում, ամեն կերն էլի։ Նա մաքրում է, բայց ջրելու խնդիր ունի։ Ջրելու Ընկեր Նիկոյան, ես համաձայն եմ գյուղերի մասով, բայց ներկայանալու պահը Բերդն է։ Մարդիկ հիմա որ դրսից գալիս են, ստեղ են գալիս։ Եվ ստեղի ես գունավոր ճանապարհը սարքի, հետ դրա ջուրը պետք է չի, որ դու սարքես ընդ հասարնա դժար փոշի բրծրանա։ Հիմա այդքանը կան է, բայց Բերդն է կարևոր, սարսափելի է ստեղի փոշի, ոնց որ Երևանի փոշի։ Մենք մերը մաքրում ենք, մարդիկ են ասում են, դե մենք դրա կարիք չունենք։ Քվեարկեցինք։ Մենք ձեռնպատում ենք, շարունակեցիք, Գրիգորյան։ Տավուշի մարզի Բերդ համայնքի Բերդ քաղաքի Սողոմոն Թեհլերյան փողոցի վրա նրբանցք ավելացնելու մասին։ Էս որ փողոցն է։ Ձերը փոխվում չի։ Ենելիա դարը, Թեհլիրյանը։ Հա, չէ, ավտոմատ փոխում է։ Բան կադաստրի գեոդեզիայի վարչությունը ավտոմատ։ Նպատակը ո՞րն է։ Ուրեմն ձերը չի փոխվում, ասեմ, ուսումնարանին, ուսումնարան։ Չէ, մտածում եմ միգուցե այս փոփոխության հետ ինչ-որ բարեկարգման Չէ, աշխատանքներ չէ, բարեկարգում, չի, ժողովրդի հիմա բան ասենք, այդ երկու փողոց կա, որ ուսումնարանն է տանում, այդտեղ Ձևական կողմ անունները պահում եք, էլի, այդքանն եմ ուզում գիտեմ, թե չէ, ինչ-որ աշխատանք կա, թե չէ։ Քաղաքացու տունը գրանցել է հիմա։ Բոլոր աշխատողներին հրավիրում եմ իմ ճանապարհով ուսումնարան։ Պետական վաղը պետական բոլորը ձեր մեքենաներով բարձրացեք ուսումնարան։ Ինքն էլ Բոլորին հրավիրում եմ։ Մեքենայով, մեքենան ինձ համար կա։ Նախատեսվում երկրորդ մասը։ Մեր մոտ բոլորը ապահովված է։ Գերավալյան։ Միայն խնդրում եմ, եթե կկարողանաք անցանելի կլինի կգաք, կհասնեք, կասեք, ուրեմն ճիշտ չէ։ Հա, խնդիր չկա այդ։ Տների գրանցումը մերժվում է Թեհլերյանով, առաջարկել են նրբանցք տնենք, որը լինի։ Հասցեների տրամադրում։ Ուսումնարանը չի փոխվում, ուսումնարան տանող Կողմ, դեմ, ձեռնպահ, շարունակեցին։ Գյուղատնտեսական նշանակության 11.010 255 250.05 ծածկագրով 1000 քառակուսի մետր արոտավայր գործառնական նշանակության հողամասին ցույցային կարգով վարձակալությամբ տրամադրելու մասին։ Տալ համաձայնություն 10 տարի ժամկետով մրցույթային կարգով վարձակալությամբ տրամադրել Բերդ համայնքի վարչական սահմաններում ընդգրկված պետական սեփականություն հանդիսացող գյուղ Այգեձոր ներկայացված ծածկագրով հողամասը արոտավայր, վարձակալության գին սահմանել 5000, կազմված գործը ներկայացնել Տավուշի մարզպետարան եզրակացություն ստանալու համար կամ հետագա գործընթացներում։ Պետական հողասարի Այգեձորի տարածքն է, Նիկին ա ուզում ա, դիմել ա, նույնիսկ դիմել ա Տավուշի մարզպետարանի հողային բաժին, ասել են կազմեցեք, առաջարկել են կազմենք գործը ուղարկենք։ Գործ կազմելու համար պետական հողը ուզում ա։ Սարը մարո տալի 1000 մետր, երևի ուզում ա չփարի մեզ։ Բայց եթե մենք որոշում ենք, ունդի ասում, մին ասում ենք, մենք չենք որոշում։ Դե մի ես իմ ընթացակարգը պահում եմ։ Մի կինա տենաս այդ որ սարն ա, ես ճանաչում եմ Այգեձորի։ Այգեձոր, սա Այգեձոր։ Երկու սարա բաժան։ Սարը նախկին Բերդի սարերն են անավոր։ Պրոստը մի Այգեձորի։ Այդ որ տարածքն ա։ Ոչ դիշման չենք ասում։ Սա Այգեձորի սարի չումքի վրա է։ Սարը սա կես Այգեձորա տես գետեր Բերդ սարից գնավորի սարը, գնավորի հոլեր են կլի, գիտեմ ինչու։ Ինչքան ա փոխ տալիս Վաղարշատ։ Արոտավայրը ինքը 1500 ա կադաստրային։ Այգեձորի բնակիչ, հա։ Գիտեմ, չէ՞։ Չէ, Այգեձորի չէ։ Բայց գյուղը բնակիչ ա, չգիտեմ։ Ինչ ես մոտորապես։ Նա որ իսկ էլ Քարտեզը կարամ կտրեմ, իրեմ ձեզ տամ, բայց դուք էլ չտեք չոքել։ Չէ, մոտորապես սա Ճանապարհի մոտ։ Իրանք հայվան մայվան։ Սա կենում է, հա։ Հա պահել են հին վախտը, մի պահ չեն, բայց ուզում են մի զատան։ Երկու հատ են չափել, մեկը անտառային ալել իրար կողքի, մեկը բան։ Չէ, որոշ ինչ մարդու այնպես սարը ասենք կարող մեկը տնտեսություն արի։ Դա դարքով։ Միապիրուշ մարդ Չէ, չէ, ազատ հող, ազատ։ Իսկ մի հարց, տնտեսություն վարողները կարող են վարձակալության հիմունքներով դիմեն ու ունենան։ Հա, կարան ունենան, բայց վերջ խոսքը Տավուշի մարզպետարանին է։ Հա։ Ձեր համաձայնությունից հետո ես։ Շատ լավ, այնուամենայնիվ կասենք շատ բնակիչներ Վարձակալություն ամեն դեպքում։ հետաքրքրված էին այդ հարցով։ Ոչ կարա կառուցապատում անի, ոչ ընդքան մեծ հող է։ Քվեարկեցինք, ովքեր էին կողմ։ Չարնանոցից մի քիչ է։ Դեմ, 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 ձեռնպահ ունենք։ Տեր Գրիգորյանը Եմ վախտին նավուրի ալը Այգեձորի, ալի, կամ եմ վախտին։ Այգեձորի առաջանքը։ Ձերը բացնում ալի, բան է, գյուղ երանցից։ Այգեձորի անունով տարածք չկա մեր։ Չէ, Այգեձորին սկսում է եկեղեցու։ չէ, չէ, Եկեղեցու դեմ այգեձորը։ Եկեղեցու դե Քամալից է։ Քամալից։ Եկեղեցու դեմ այգեձորը։ Քամալից։ Առաջարկում եմ ֆինանսներ։ Пожалуйста։ Հաջորդ հարցը, վեցերորդ հարցը, ընկերներ։ Դե բոլորին դու չես բերում, Ես չեմ զարմանա, որ այդ կնկյան չտվի, հետո իմանամ, որ ինչ-որ մեկի է։ Ես կճշտեմ ես հենց Ես չեմ էլ զարմանա, չեմ զարմանա։ Իմը չի։ Շարունակի։ Գեր Գրիգոր, շարունակեցի։ Ճշտեմ։ Տավուշի մարզի Բերդ համայնքի սեփականություն հանդիսացող վարդաշանակը հողամասով Հրանտ Հակոբի Հակոբյանի նոտարելու մասին։ Բերդ համայնքի վարչական սահմաններում գտնվող Բերդ քաղաքում Խորենաց 43-200 գտնվող 66,8 քառակուսի ընդհանուր արտաքին չափերով և 61,83 քառակուսի ներքին չափերով ավտոտնակը 111 757 հազարը, նրա պահպանման տարածք 83 քառակուսին 240 հազար դրամով կադաստրային արժեքով ուղղակի ձևով օտար Հրանտ Հակոբ Հակոբյանին։ Մետաքսի դիմացն է գարաժը, շինարարների շենքի կողքին։ Հետո Հակոբյանը։ Քաղաքացին է, քաղաքացին է։ Չէ, նա չի, նա չի։ Դե նա Հակոբյան։ Անում են հետագայում այդտեղ շինարարություն են ուզում անել։ Իրանց նվոն Քվեարկեցինք ուրեմն եթե Մը հետ առած։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, երեքերորդ հարցը։ Տավուշի մարզի Բերդ համայնքի ավագանու 25 թվականի ապրիլի 17-ի 42 որոշման մեջ ժողով կատարելու մասին։ Ավագանու որոշման առաջին կետում և վերնագրում կատարել Կամո Ռաֆիկի Մարդայան հայրանման ազգանման հետ միասին ավելացնել Վարդուժ, Գոհար, Գայանե, Գեղամ անուն հայրանուն ազգանունները որոշում շարադրել հետևյալ ձևով՝ տալ համաձայնություն Նավուր գյուղ 5-րդ փողոց 4-րդ հասցեում գտնվող Կամո Ռաֆիկի, Վարդուժ Լևոնի, Գոհար Կամոյի, Գայանե Կամոյի, Գեղամ Կամոյի սեփականություն հանդիսացող 52 քառակուս 922 բնակելի կառուցապատման ընդլայնման նպատակով տրամադրել 185 քառակուս ծածկագրով բնակելի հողամասը 100 հազար դրամ։ Սա ապրիլի նիստով անց ենք կացրել, մտել ենք կադաստր, հիմքում առաջացել է, որ այդ մենակ Կամոյի անունով չի, այդ հողը, ավելացնելու ենք անունները։ Նույն պայմաններով է, մենակ այդ իրան ընտանիքի անուններն ավելացվել, որպեսզի գրանցվի։ Ավելացրեք, ես ինչ հարց Կողմ։ ավելացնում ենք։ Դե պետք է ռեգլամենտը պահենք։ Դեմ ձեռնպահ չունենք։ Չէ, գրանցվում է կադաստրը։ Տավուշի մարզի Բերդ համայնքի սեփականության հանդիսացող ավտոտնակը հողամասով Դավիթ Վիկտորի Ղավալյանի նոտարելու մասին։ Բերդ համայնքի վարչական սահմաններում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող Տավուշի մարզ Բերդ համայնքի Վերին Կարմիր Աղբյուր 2-րդ փողոց 5 դրով 1 առևտրի սահմանին գտնվող 46 8 մակերես չափերով և 41 ներքին չափերով ավտոտնակը 265 հազար դրամ արժեքով պահպանման սպասարկման համար 46 քառակուս հողամասը 10,093 դրամ կադաստրային արժեքով օտարել Դավիթ Վիկտորի Ղավալյանին։ Դավիթի բանն է։ Տարածքն է գյուղ։ Գարաժ է։ Սարքած, հա։ Փաստացի իր տնօրինման տակ։ Ղավալյան դա բանն է։ Կողմ, դեմ, ձեռնպահ, շարունակեցինք։ Հինգերորդ հարցը Արայիկ Արմենի Պողոսյանը, Նունե Մարտիրոս Կարապետյանը, Քրիստինե Արայիկ Պողոսյանը, Ռոման Արայիկ սեփականություն հանդիսացող գյուղատնտեսական խաղողային գնման նպատակով ուղղակի վաճառքով հողամասում տարելու մասին։ Քանի որ նշված որպես առանձին միավոր հնարավոր չէ ընդունել օտարել, հիմք ընդունելով Արայիկ Արմենի Պողոսյանը, Նունե Մարտիրոս Պողոսյանը, Ռոման մի խոսքով տալ համաձայնություն Բերդ համայնքի Տավուշ գյուղի վարչական սահմաններում գտնվող Արայիկ Պողոսյանի, Նունե Կարապետյանը, Քրիստինե Պողոսյանը, Ռոման Պողոսյանը հանդիսացող Տավուշ գյուղի 3200 մակերեսով խաղողային նպատակով տրամադրել 2857 քառակուսի նպատակ նշանակության խոթարքը ուղղակի վաճառքի ձևով, հաշվի առնելով, որ գրանցման հիմքում առկա է 4 անձի, իսկ վկայականը որպես սեփականատեր սխալմամբ նշվել է միայն Արայիկ Արմենի Պողոսյանի անուն, հայրանուն, ազգանուն, ուժ կորցրած ճանաչել Բերդ համայնքի 13 փետրվարի 25 հա 17 որոշում։ Ուրեմն փետրվարին մենք այս նույն որոշումը կայացրել ենք, վկայականը մի մարդու անունն է, Արայիկ Պողոսյանին հողերի գործարքը կատարել, կադաստրել, իմ այս կասեցում ա տվել, ասել ա հիմքում կա նաև Նունեն, Քրիստինեն, Ռոմանը։ Համի իրանց անունը նորից նույն վկայականում ավելացրել են, մեր են անցածն էլ ուժ կորցրած ճանաչել, որ կարան գրանց։ Բա խեք նորից ուղղակի վաճառք դրել։ Ընդլայնում ուրիշ ձևի չեմ կարող։ Նույն ձևի հիմա ավելացում չէ, ընդլայնում ա։ Անուն ավելացրել են, որ գրանց։ Նույն այն վախտել ենք էս նույն արժեքով դրել նույն հողը, հիմա էլ պրոստը խնդիրը այն վախտ վկայականը մենակ Արայիկ Արմենի Պողոսյանին ալել, որ դրան են ընդլայնում, որ կասեցրել են, ասում պետք է Նունեն էլ համաձայնություն տա, Քրիստինեն էլ, Ռոմանն էլ։ Մի պետք է ավելացնենք վկայականը իրան։ Այն մի անգամ, մի հոգի ենք, որ այն ժամանակ գրանցել, ինքը այդ 200-ը վճարել ա։ Այդ վճարել ա, գրանցում են կատարել, կասեցվել ա։ Մենք ու չենք Հիմա նորից ինքը 200 վճարում ա, Չէ, չէ, վճարում։ Այդ հին վճարումն ա։ Հա։ Ստեղ գրանցման խնդիրն ա, կադաստր ինքը իր հին վկայականին հիմք չի ընդունում։ 60 հատ, 8 սաղ Տավուշ գյուղը տենց ա, հողը։ Ոնց եք գրել ձևակերպում այնպիսին ա, Վաղաժամ ջան, որ նորից այն մարդը ընդլայնման նպատակով վճարում է։ Վճարումն արդեն արած էր, ընդամենը մնկավել։ Դե դրա համար ես հին ուժը կորցրած եմ ճանաչել։ Եթե հարցեր չկան, քվեարկեցին։ Կողմ։ Սաղ Տավուշ գյուղը միակ գյուղն ա, որ վարելահողերը պիտի բոլորի անունները նմնի մեկը։ Հա։ Ուղղամն անգամ խնդիր ա դա ես։ Բայց Տավուշ ամեն ինչով առանձնակի։ Դեն մի անգամից արեք պրծեք էլի։ Շարունակեցինք, դեմ կողմ չկար, 10-րդ գյուղատնտեսական նշանակության 115482 ծածկագրով 3793 մակերեսով արոտավայր մրցութային կարգով տրամադրելու մասին տալ համաձայնություն 25 տարի ժամկետով վարձակալությամբ տրամադրելու Տավուշի մարզի Կարավաքար գյուղի վարչական սահմաններում գտնվող 28202 ծածկագրով 3793 քառակուսի մակերեսով արոտավայրը մեկ վարձավճարի մեկնարկային գինը սահմանը 9500 դրամ։ Քաղաքացի ա դիմել, վարելա, ծառելա ցանել, ուզում ա, Նշված հեկտարի համար ա գինը որոշված։ Հա, 3700 մետրի համար ա որոշված, ինքն էլ այգու արժեքով են որոշել, ոչ թե արոտի, որ կոռուպցիոն Ինչ ես ռիսկ հաշվի առել, ռոտացիոն տուժել։ Ռիսկը բացառելու համար։ Ինքն էլ ասեմ, վճիցը ներքև ա։ Նստում ա, կարծիքի կարիք չկա, սահմանի բերանին ա, քվեարկեցին։ Կողմ։ Բայց է շատ այս 9500 դրամ։ Ոչ, դե ոնց եմ ասեմ, Սենց ա։ նորմայից դուրս եմ եկել, ուղղակի ասում եմ ինչու։ Տեսեք, ինչ արոտավայր եմ տալիս այգու գնով։ Ես առաջարկում եմ մինիմում ավականին կարա հաստատ կրավորեցին։ Մինիմումը, կարանք իջեցնենք մինիմումի։ Մինիմումը չի։ Սա է մինիմում։ Այգու համար մինիմումն ա։ Դե վсё, մինիմում ավել տանք սահմանի վրան։ Արա ավականը թող գին առաջարկ։ Բացի ուղղակի վաճառքը մնացածը կառավարությունն է որոշում ուղղակի վաճառքը։ Առաջարկեցեք, հարգելի լիազորությունները։ Հիմա ձևը предлагать։ Առաջարկեցեք։ Վարձավճարները դեկտեմբերին են հաստատում, չէ՞։ Ձեր կարծիքները։ Չէ, գյուղատնտեսական վարձավճարները սենց ըստ կարգի կախված է, որոշում է այնտեղ ցանկ ունենք, մենք տալիս ենք հնարավոր նվազագույնը, ասենք դուք ձեր արդեն կարաս ասես 20,000, բայց 9000-ից պակաս չէ։ Մինիմումը որտեղ է սահմանադրված։ Մեր բանը հողային բանկը օրենսգրքի հաշվարկ կա, այնտեղ գյուղատնտեսական նորմացիա։ Ուրիշ բան որ ասում, մինիմումն էսքան է, դրա համար չեմ գիտում։ Անցնենք, հա։ Քվեարկեցինք։ Վարձավճարը բախ ես 5 տարի հետո փոխում վաղաշատ։ Որովհետև կարող է լավ ծառ դառնա, ասենք, էլ ենք թանկացնում։ Քվեարկեցինք։ Բայց իմաստը նախապայման եղել, պայման դնեն։ 5 տարի։ Գերավալյան, որովհետև քիչ է գումարը։ 9000-ը, թող բախ դառնա, քննարկենք, էլի տնեմ, կարող է մարդին ասեմ, всё, 50,000 տալու արդեն։ Կարող է թողնենք նույնն է, բայց եթե չդնեմ այդ բանը։ Ես ձեռնպահ եմ այդ հարցին, ես չեմ, մարդը պետք է հստակ իր պարտականությունը իմանա պայմանագրով, որ 5 տարի իրան։ Բա բալի կարգը կյալիս այ մարդը բերն է տայի տան։ Կարգը կյասը թող լուծարի պայմանագրը։ Ես էլ ծանոթ ունեցամ, որ հողօգտագործողները քանի թե քննարկեցին, որ շատ քիչ է, որ պակաս է։ Արդյոք այս նախապայմանը չի բերի նրան, որ ավելի քիչ հավատ լինի, որ օրինակ մարդիկ ուզեն գտնեն հող մշակեն, էլի։ Թվում է երկրորդ կետ ավելորդ։ Չէ, դե քննարկման մստեղ է տալիս ավականին, թող քննարկի, այս նույն պայմանը 25 տարի էլ են։ Գյուղատնտեսներ, դուք ավելի ձեզ հող են տվել, 5 տարի հետո ձեր հողը բերքառատ ա եղել, վարձը շատացնում է։ Ես ճիշտ եմ, թե սխալ։ Ովքեր հող են Ես էլ էի ուզում այդ հարցի Ես կարծում եմ երկրորդ նախապայմանը չպետք է գործի։ Չէ, օրինակ, ինչ խրախուսիչ կամ ինչ զսպիչ գործողություն է սա, ինչ է նշանակում, իրանից ինչ է ներկայացնում դա, ասենք 5 տարուց հետո Ասեմ, օրինակի համար, եթե տվի 25 տարի, Այո։ չմշակեց, չեմ կարող ընդհատեմ մտնել եմ դատարանին։ Համար չմշակի, թող իրա վարձը տա։ Դե վարձը տա, կարող է մի մարդը լուծում այն գցի, դե ինքերավ։ Դուք 5 տարի ժամանակով եք տալու։ 5 տարի ժամանակ հնարավորություն հետո վարձը թանկացնելու համար։ Կարող է չեցնել։ Այդտեղ ախր այս երրորդ կետը այնքան բանի ենթատեքստ է պարունակում։ Եթե դու ձեր չանես, ես սենց կանեմ։ Այն մանկը Այդ ասեմ, անողը նախ տավականին, հա, այդ մեկ, երկրորդը կարող Ես երրորդ կետին համաձայն չեմ։ Ես համաձայն եմ վարձակալության պայմանագիրը վերանայել, եթե չի մշակվում։ Ինչ որ տենց մի կետ մտցնել, ոչ թե 5 տարի հետո։ Կեր կամ հանենք, կամ ինչ որ։ Այդ հա, գուցե տենց, որ մի բան լինի, որ բայց ոչ էս սենց պայմանով։ Մարդուն ճնշում եք էս երրորդ կետով։ Չենք ճնշում, թող մտնի նորից ասեմ, նույն պայմանով տալիս ենք 5 տարով էլի, Ինքը չի 10 կարա տարի։ իմանա 5 տարի հետո դուք տենց կասեք, թե ուրիշ բան կասեք։ Այսինքն ավակորեմ 5 տարի պայմանից հետո կարող է այդտեղ կառուցապատման տակ մտցնենք, նստենք դատարանին։ Դե ուրեմն վարձաչափին մի անդրադարձի, դու պայմանագրին անդրադարձի։ Այդ արդեն։ Հա, ոչ թե վարձաչափին ենք անդրադառնում, սա մարդուն բանի մեջ եք գցում դուք, այսինքն մենք կուզենք, որ քեզ խելոք չպահես, մենք կբարձրացնենք։ Ինչ նշանակում։ Կարող է չեցնել։ Ինքը ասա որ լավ մշակես կիջեցնեմ։ Չէ, չէ, պայմանագրի վերանայում անենք, կամ կարճ ժամկետով տվեք, կամ թե չէ, գուցե միանգամից 5 տարի տվում, բայց եթե այ կյացնելու չէ։ Աստեղ դուք այդ մարդուն ճնշում եք։ Ինչ անենք, այս մարդը բաղը հետաձգենք, թե կետը հանենք, 10 տարի շինենք։ Մի դեպք են կարել այս նախորդ չեմի հավաքանում։ Մարում չգիտեք, ավականը մտնում Էս են ժամանակ պայման դնել, էլի ոչ թե ասեք 5 տարի հետո թանկացնում ենք։ Դե կարանք իջեցնենք վարարանը, էլի ավականին, դե անել էլի ժողովուրդի ընտրյալը, կարող էս թիմը չլի, ուրիշն էլի, բայց մի Բայց լես պայման դնենք, որ այդ մարդը հավատ ունենա հանգիստ այդ հողը մշակի։ Այսինքն հավատ չի ունենում ժողովուրդը։ Խանգարող թեթև տարեք։ Ես ախարի։ Խանգարում ա։ Թող դրեն պայմանագիրը չմշակելու դեպքում կվերանայվի այսքան տարի հետո, բայց ոչ վարձավճարը։ Մարդը գալի է դուք գալիս ասում եք 200 հազար տուք, արդեն Վեճն ավական է, ինչ է Ոչ, վեճն ավականի չէ։ Մարդուն ճնշում են, դա չի կարելի, երրորդ կետը ես դեմ եմ։ Ես առաջարկում եմ պայմանագրին անդրադառնալ միայն հողը չմշակելու դեպքում։ Հողը չմշակելու, եթե մեզ հետաքրքիր է հողը մշակել, մենք ընդհանուր ենք հարցին վերաբերում, անձնավորված չենք վերաբերում։ Եթե միայն վերաբերում ենք այն, որ հողը չմշակելու դեպքում ինչ որ պայման լինի։ Թեկուզ կետի, եթե այսքան 9500 դրամը գրել է, դե փակագծում գրեն, չվճարել դեպքում, թեկուզ պայմանագիր իրենց բան են կան, այսքան տարի չմշակելուց հետո դադարեցնում են, լուծարում են պայմանագիրը։ Դա ուրիշ է, ոչ թե ասես 5 տարի հետո քո վարձավճարը կփոխվի։ Մարդկանց կախման մեջ մի դրեք, թողեք մարդիկ ազատ աշխատեն, եւ իմ ասած չկա, ես երրորդ կետը դեմ։ Էս ձևով ա արել։ Հողային օրանգը էսպես ա։ Կարան նույն ձևի շարունակի։ Կերներ, եկեք քվեարկենք, հետո արհեստական խնդիրը խոչընդոտ չառաջացնենք։ Շատ համաձայն եմ ձեր կարծիքի հետ, իհարկե, վստահության պահով, բայց չեմ կարծում որևէ ավագանի երբ գնա տեսնի այգի ստեղծված այգի։ Բայց լոգիկան դες ո՞րն է, Արշակի ասածը։ Հիմա տես հողը, ասենք այսօր 9000 դրամ այդ մարդուն օքեյ է։ Երկուց կարող է 5 տարի հետո այնց իրադարձությունները փոխել այդ 9000 դրամը համայնքի համար ոչ մի բան չի լինի։ Այդ հողի արժեքը այնքան բարձրացած լինի։ Այսինքն ավագանին իրավունք ունի որոշել այդ հողի 9000 դրամը սարքի 10000։ Այդ ընդամենը։ Կամասինի 8000, այստեղ չի գրած։ 10 տարով չկա։ Դե ավելի վտանգավոր է, այդ մարդ իր հողի վրա, Ես ավագանու համաձայն եմ։ Տնկի է, բայց 5 տարի հետո բռնես այդ հողը վրա, ավելի չի։ Ավագանն է, մենք այս հողի համար որոշում ենք, այդ կատեգորիայի բոլոր հողերը։ Սա մի համար անես վերջին նիստերը որը թե վերվել ենք գործը։ Որոշում ենք, որ այս հողը 9000 դրամ է, այս կատեգորիայի այլ հողերը 9000 դրամ։ Չէ, հարոտ տհեչ, բարևավ, տհեչ։ Եթե սա այն բանը, տղատու տենց է, չէ։ Պրոստ արոտավայրը փոխել է մի տարի տևին։ Արոտին այգու գինով տալիս են, ասենք ես էլի խախտում եմ անում, բայց գինը կոռուպցիա չկա, էլի տալիս են։ Աշոտ ջան, տեղադիրքը սալի մոտ։ Հա, որտեղ է։ Եղնիկա սալի, հա։ Դե մի հատ Կերներ, այս հարցի շուրջը մենք մի քանի անգամ միշտ եղել է այս հարցը, ընկեր Ավալյան, այսպիսի հարցեր մինչ օրենսգրքի համապատասխան ա եղել։ Համաձայն չեք, դեմ քվեարկեցիք, հիմա քվեարկեցիք։ Ովքեր են կողմ։ Դե չենք կարող։ Դե այսքան վաղ որոշել ենք, հիմա ստացվեց այնպես, որ լուրջ չենք վերաբերվում հարցերին։ Մանավանդ այգի ա գցում, հա, այդ այգի գցելու ֆերմերը հաստատ համաձայն են, 5 տարի հետո վերանայելու։ Մրցույթը մեզ պայման լինելու է, ձեռք չտալու թող չմասնակցի։ Բայց ով ասում է, որ հաջորդ ավագանին թանկացնելու է։ Ինչ է գիտում։ Հա։ Քվեարկեցինք, ընկերներ, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ։ Ահա, ֆիքսեցինք։ Չէ, ձեռնտու պայման է, ինչու եմ Դե ուղղակի կարելի է իրանք մի հատ է քննարկման դնելու, ձեռնտու պայման է, մարդու շատ ոնց է չեք դնում։ Հաջորդը։ Հաջորդը։ Նորաշեն է։ Ծածկագրով 85 քառակուսի մակերեսով հողամասի գործառնական նշանակությունը փոխելու մասին։ Հաստատել պետական սեփականությունը Նորաշեն գյուղի վարչական սահմանում գտնվող Այսքան բնակավայրեր ընդհանուր օգտագործման գործառնական նշանակության փոփոխություն որպես բնակավայրերի բնակելի կառուցապատման, հասարակական կառուցապատման հողերի դրական կարծիքի առկայության դեպքում։ Էս են դպրոցաշինության Ուրեմն հարգելի ավագանի, Նորաշենի դպրոցը, որ սարքում են, իր վկայականում կա 85 քառակուսի, այս նշված հողամասը իր վկայականում կա։ Չափագրման արդյունքներում, այս գեոդեզիայի նախագծման արդյունքներում պարզվել է, որ 85 քառակուսին գլխավոր հատակագծում դուրս է մնացել։ Ու ճանապարհը հենց մուտքն է դպրոցի։ Պետգույք ասում է, իմն ալ էլ ինձ տվեք։ Հիմի որպեսզի իրան տանք, մենք պետք է բնակավայրեր ընդհանուր օգտագործումից, այսինքն չօտարվողից, 60-ից հանենք, սարքենք բնակավայրերի հասարակական կառուցապատում, ուղարկած է փաթեթը։ Փաթեթ ուղարկած է, որպեսզի արագ լինի, ես պայմանով եմ ավագանուն ներկայացրել, դրական կարծիքը հենց կոմիտեից գա, արդեն ավագանին հաստատումը ունենալը հաստատված, որովհետև ժամերի հարց է այս դպրոցաշինությունը, ես չեմ կարող, կամ պիտի արտահերթ անենք մենակ այս հարցի համար, կամ պիտի նախապես ձեր համաձայնությունը կառավարության դրական պայման դեպքում տալի։ Կարծում եմ բոլորս համաձայն կլինենք դպրոցի համար, որպեսզի արհեստական։ Քվեարկեցինք կողմ, դեմ, ձեռնպահ, հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը նույն հողամասը պետական գույքին նվեր տալու վերաբերյալ։ Այսինքն հողամասը փոխելուց հետո անհատուից տալիս ենք պետական գույքին դպրոցին հատկացնելու նպատակով, նվիրաբերություն։ Կողմ, դեմ, ձեռնպահ չունենք։ Գյուղատնտեսական նշանակության 11 061 003 045 ծածկագրով 5576 քառակուսի մակերեսով արոտավային մրցութային կարգով վարձակալության տրամադրելու համար։ Ուրեմն տալ համաձայնություն 25 տարի ժամկետով վարձակալության տրամադրել Տավուշի մարզի Բերդ համայնք վարչական Վերին Կարմիրի վարչական սահմանում գտնվող գյուղատնտեսական նշանակության մակերեսով արոտավայր լցակուտի և ավելացված հողի պահեստավորման համար, սահմանել 5000 մակերեսով արոտավայրի տարեկան վարձավճարի մեկնարկային գինը 18000 դրամ։ Ուրեմն, ասեմ, հիմնարկը դիմել, Տավուշի ՃШШ-ն ա դիմել, իրան հիմնական տարածք ա պետք է, որ մաքուր հող ունի, որ ասենք այդ լվանում ա, բան անում է, տավազը հող առաջանում, ինքը իրա մոտ խտացնում ա, հետո տեղ չունի տեղափոխելու, տարածք ա ուզում, մաքուր հող ա, ոչ շինարարական աղբ ա, ոչ մի բան։ Տարածք ունենք աղբավայրի մոտ, Ներքին Կարմիր աղբավայրի մոտ տարածք ունենք, ինքն առաջարկել, հավանություն ա ստացել, խնդիր չի լել։ Հիմի միակ տալու ձևը Վերին Կարմիրի տարածքն ա, Ներքին Կարմիրի։ Չէ, մատնարում չի։ Ներկայացրել եմ համայնքի ավագանուն, որ մրցույթային կարգով տրամադրել։ Ես նույն պայմանը ստեղ կա։ Հա, կա։ Հիմա Գյուղատնտեսական հող ա, կա։ Եթե առարկություններ չունենք, Ինչ-որ ձև ա, ստանդարտ։ Չէ, ընկեր, Ո՞վ ա որոշել, ընկեր Ավանյան, հասկանամ։ քննարկել ենք մենք։ Իրեք նիստ անցնում, խնդիր չի լել, ասեմ, 25 տարով պայմանագրեր ունեն, որ չեն մշակվել, չենք կարող բան անել, վեր ունենք։ Դատարան պետք է գնանք, միակողմանի չի լուծարվում։ Շեշտը դնեմ չմշակման վրա։ Դե չմշակման կարող է լավ մշակի, կարող է էս էլ ասենք էկոլոգիական ճգնաժամ առաջացնել, իրենք 5 տարի հետո լուծարենք։ Ես ինչ ասեմ, սա ընդամենը մի լծակ ա, որ լավ կառավարիչները կողմից ժողովրդի համար լավ կլինի, վատ կլինի։ Լուծարման լծակ, չէ, վարձավճարով եք դուք, գումարով եք, այդ վարձավճարը։ Ոչ թե դուք պայմանագրի լուծարումը։ Դե ով ասում, որ 5 տարի հետո նույն գումարը փոխվելու է։ Ավագանին ա չէ որոշում, էլի թող 18 լի 10 տարով տա, 25 տարով տա։ Պրոստը ես էս իմ էս 7 տարվա փորձի մեջ տեսել եմ, որ էս 25 տարով տալիս են, հետո Վաղաշ ջան, քո փորձը սուբյեկտիվ է։ Հա։ Ես համաձայն չեմ, ինչ ուզում ասեք, նորից քվեարկեցեք ժողովուրդ ջան, բայց ես կարծում եմ, որ ավելի լավ է պայմանագրի լուծարման հարցը, Ես մի հատ օրինակ, օրինակ նա որ Մենք հողեր չունենք, 6 հեկտար հողով, սրանից 5 տարի առաջ վաճառեցին։ Որպեսզի մարդիկ գտնեն ներդրում անեն։ Մեծ ծավալի ներդրում։ Վերջի կտոր հողը ծախեցին համայնքից։ Որ մի ոչ մի բան էլ չի սարքել, ոչինչ բան։ Ու չես էլ կարող այդ հողը։ Այս էլ մի հատ կետ էր, դե, եւ թող ձեռից վրա։ Հիմա ինքը գրել է վարձավճարին ենք անդրադառնում։ Դե վարձավճարը, եթե սա ասես վարձավճարը, դες ինքը կամավոր գրախի։ Էս մի լծական միջամտելու, էլի վարձավճար։ Եթե հավաքանին հարմար գտնի, չի բարձրացնի, եթե ուզում ա լուծարի միլիոն դրամ տրեք ու պրծնի, եթե խանգարում ա, ինչ։ Քվեարկեցինք, Ամեն առաջարկը ստում այն է, որ եթե մարդը մշակում է, ախպեր ջան, գնացու լուծարի ու լծակը համայնքը չկարողանա։ Ա, էլի հավաքանու, я չեմ գալու։ Էլի 21 հոգի քննարկել ենք, Սա նպատակային նշանակություն չի կիրառում։ Ես իմ որոշում է, որ չի անում։ Այսինքն խնդիրն է, որ համայնքը լծակ ունենա, բայց միևնույն ժամանակ մարդը Ավականին միշտ ավականի է, միշտ ժողովրդին տրված, էվակուա, այն վախվա չկա։ Ու ժողովրդի խոսքն է ասել, չէ՞։ Հա, մեր ժողովուրդը ձեզ դիմել դες անցող ավելացման, ուզը կասի նույնը թողեք, կթողեք, ինչ խնդիր։ Ես լավ է, որ դուք այս ձևակերպումը շատ լավ է, այդ ավականու մասին իմ կոլեգաներն եմ ուզում։ Օրինակ մի բան ասեմ, էլի։ Ընկեր Մակարյան ջան, մի հայտարարություն անեմ նոր։ Ուղղակի այսօր վերջի քննությունների մոտ պետականին, դուք որ տնաք ինչ երեխեք ունենք, ու ոչ մեկը չի ուզում այս համայնքում մնա։ Ու այնպիսի բաներ են ասում, որ վատ ես զգում, որ դու այդ համայնքում ինչ-որ ներդրում ունես, բոլոր երեխաներին դու իսկապես էս ինչ երիտասարդություն ունեք, չէ, նման սենց շրջանավարտ ես կյանքում չեմ տեսել։ Այս երեխաները մի իրեք քննության բժշկուն ներկա եղել, թե ինչպիսի 20 հոգուց հաշվեցեք, 4-ը 5-ը մի կողմ, մնացածը պատրաստ երեխեք են։ Այնպիսի համայնք լինի, որ այդ երեխաների ասած արտահայտությունը բոլորիս էր վերաբերվում, երբ որ նրանց հարց ես տալիս, բայց իսկապես արժանի երեխեք են։ Այնպիսի համայնք ունենան, որ հետ գան այդ երեխաները։ Քիչ եմ ուզում մնամ։ Գիտես ինչ կա, այն ինչ որ մենք հիմա կրում ենք, չէ, երեխաները մեզանից լավ են։ Գեր Ավալյան, դա գուցե հետո, հարցից հետո քվեարկենք, քննարկենք։ Ընկերներ, հարցի շուրջը քվեարկեցինք։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ։ Օրինակ, մի բան ասեմ, Չէ, մի հատ էլ վերջացնենք։ Ուրեմն, էս ավարտենք, մի քանի հարց էլ ես ունեմ։ Հաջորդ վերջին հարցը, ընկերներ, Տավուշի մարզի Բերդ համայնքի ավագանու հերթական նիստի գումարման օր և ժամ սահմանել 2025 թվականի սեպտեմբերի 9, ժամը 16:00։ Եվ շնորհակալություն հայտնելով այս նստաշրջանի վերաբերյալ, ես